Փետրվարի 14-ին կեսգիշերին մոտ Արագածոտնի պարեկները Կոշ գյուղի տարածքում ապոյնի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով կանգնեցրել են Էջմիածնի բնակիչ 45-ամյա մի տղամարդու վարած Մերսեդես մակնիշի ավտոմեքենան։ Ապա տղամարդուն ձերբակալել և տեղափոխել են ոստիկանության աշտարակի բաժին։ Նրա խուզարկությամբ իրավապահները հայտնաբերել են կանեփանման զանգվածով լցված երկու կարտուցիչ։ Ձերբակալվածը հայտնել է, որ դրանք թմրամիջոց են, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։